Kristallayın Hamovcur Patmakan Ahpürits. İnç yığıp. Arşapavcan nakaracınız mi attım tesaget? İnç mi hetakçı haşvar tüfez. Siyeli hajavurt kantumam lısık. Ulema Hayastani Hanrapetutyunum պատվաստվել է պետական կառույցի աշխատողները պատվաստվել են 2 միլիոն անգամ։ Մարտիկան 2-3 անգամ այնտեղ դրել էին, չէ՞, որ պետք է 15 օրը 1 կամ ամիսը 1 պետք է պատվաստեն, չէ՞։ Մարտիկան 4-5 անգամ պատվաստվել է 15000 մուծելով։ Միայն 15000-ով մուծվել է 2 միլիոն մարդ։ 7000-ով մուծվել է եւս 1 միլիոն մարդ։ Ուրեմն ինքնարժեքը պատմաստան լաբորատոր ստուգումներ եւ բոլոր պետական ծախսերը որոնք կան 3-ից 4000 դրամ է եղել։ Իսկ այն մուծել են 15000։ Ես վերցնում եմ 4-ը։ 11000 անգամ 2 միլիոն կազմում է 22 միլիարդ դրամ, որը 56 միլիոն դոլար է։ Միայն կորոնավիրուսի պատմաստումներից Նիկոլ Փաշինյանը իր ենթակաների հետ ժողովրդից հալանել է 56 միլիոն դոլար։ Հիմա կիսապրոդկրիական գործ են հարուցել։ Ուզում են մարդկանց հետաքրությունը, որովհետև մենք հայտարարեցինք, չէ՞, 800 միլիոնի թալան կա, հետո համաշխարհային ոզը հայտարարեց 850 միլիոնի կոռուպցիա ռիսկեր կան, բան կորոնայի Հայաստանի հարա, մենք 50 միլիոնով ենք էլի, դե մենք պետական փաստաթղթեր չունենք, վերլուծություններով 50 միլիոնի տարբերությամբ ենք ասել, եւ 56 միլիոն դոլար միայն սա է, եւ ուզում են մի քանի այս 3-4 դեմքերի կալանավորելով ժողովրդին ասել իրենք պայքար են մղում։ Ահա թալանի ամենախայտառակ օրինակը։ Եվ իսկ չի որ Freedom House-ը կազմակերպությունը զեկույցում Հայաստանը նշել է մասամբ ազատ երկրների շարքում եւ ամենակոռումպացված երկրների շարքում։ Մասամբ ազատ եւ ամենակոռումպացված, որտեղ հստակ գրված է անձնակենտրոն կորումպացված իշխանություն։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի անձնակենտրոն կորումպացված իշխանություն։ Ահա այս ցանկ, եւ գիտեք, ապշում ես էլի, ապշում ես մարդկանց։ Այդ ինչ ասեմ, ախր չեմ էլ կարողանում էլի ասել։ Հասկանում եք, 4 միլիարդ արտաքին պարտ հավելացրել է։ Ուր է այդ փողերը։ Դե ասեցիք ուր է։ Հա։ Բանոր ինչ է։ Բիտկոյն էս կոնակում, հա։ 4 միլիարդ դոլար, ես հարցեմ թե ազգային անդամության ծառայության, 4 միլիարդ դոլար, ինչու պետք է բանը Նիկոլ Փաշինյանը փողեր կենտրոնացված լինի օֆշորներում։ Ինչու է Աննա Հակոբյանը յուրաքանչյուր 3 ամիս մեկ գնում Շվեյցարիա, որտեղ այնտեղ հաշիվներ կան, որոնք պահանջում են յուրաքանչյուր 3 ամիս մեկ հաշվետերերի ներկայությունը ֆիզիկական ստորագրություններով։ Եվ Աննա Հակոբյանը գնում է 3 ամիս 1, իհարկե, պրոբլեմ չունի, այնտեղ իրենք մի քանի տասնյակ միլիոն, 51 միլիոն, եթե չեմ սխալվում, դոլարանոց 5 աստղանի սեփական հյուրանոց ունեն, ասենք մնալու խնդիր չունի, Տիկին Թոմասյան, այդ սովորական Հայաստանի քաղաքացիները մնալու խնդիր ունեն եւ գնում են արտասահման, իրենք նման խնդիրներ չունեն, գնում են տոկոսները ստորագրում են, փոխանցում են այլ գործարքներ անում ֆինանսական եւ այլ, համենայնպես այդպես է լրատվությունը գրում։ Ինչու է Աննա Հակոբյանը հաճախ մեկնում Շվեյցարիա։ Եվ ես հանգում եմ, որ նման բաներով, ես ուզում եմ շարունակել նաև հետաքրքիր մի բան։ Տեսեք, ընտրություններ են, չէ՞, կերծվել են ընտրություններ, հիմա Երևանի ընտրություններ են լինում։ Ինձ մեկը բերեց հեռախոսով նկարված մի ցուցակ, 130 մարդու բաղկացած, Երևան քաղաքի քաղաքապետի այսօրվա պաշտոնակատարը 10 շիկների ցուցակ է կազմում, թե ով ինչքան ձայն է բերելու ընտրություններում։ Ով ինչքան ձայն է բերելու ընտրություններում։ Այդ 10 շիկների մեջ են մտցվել, ուրեմն քրեական հեղինակությունները, ղեկավարները, հիմնարար ձեռնարկությունների ղեկավարները, պաշտոնյաներ եւ հատկապես երիտասարդներ։ Այսօր կան, չէ՞, ասենք թե ՊՕԱԿ-ներ, բաներ, որտեղ երիտասարդներն աշխատում են, չէ՞։ Հա, ընդգրկել են նաեւ այդ բաների մեջ
Ընդվորում։ Բոլոր պոլիկլինիկաների։ Այո, այո, ես ասում, ղեկավարի, այո, այո։ Բոլորի փոխում են։ Օ, այո։ Բոլոր նրանք, ովքեր որ իրենց հա, իրենց ականջի ծայրով էսպես լսել են, որ չեն աճացում, բոլորին հեռացում են աշխատանքից։ Ոչ միայն նրան, ոչ միայն նրան, դպրոցի տնօրենին հաստուկ հրամաններ է տվել, բոլորին, բոլորին, բոլորին։ Եվ բացի դրանից, իհարկե հաքին ազգ գրեց այդ մասին թուրքական, բայց քանի որ այսօր մենք ամբողջովին ադրբեջանա-թուրքական ազդեցության ոլորտում ենք եւ իհարկե դրանքն զվարճանում ուրախանում մեր կողմից, հա, եւ գիտեք ինչ են գրում, ինչ են գրում, որ քանի որ ամեն ինչում ընդօրինակում է Նիկոլա Ալիևին եւ ենթարկում է նա պահանջներին, ուզում է Աննա Հակոբյանին դարձնել Երևան քաղաքի քաղաքապետ։ Դա գրում է Անգլիայի թերթում են գրում, որը հաքին ազգը կրկնել էր։ Մերիման Ալիևան փոխնախագահն է, չէ՞, Ադրբեջանի Հանրապետության։ Եվ սա, եւ Ավինյան այսօր պայքարում է, աշխատում է իր ֆինանսական տիրուհու Հայաստանի Հանրապետության ամենահարուստ լեդի, հա, միջից ասում են զիպիլ հավաքելուց մատանի են քթե բանում, հավաքելուց մատանի են քթե Դիլիջանում, հայտարարություն կա, էլի մատանի են քթել Դիլիջանում։ Ուրեմն Էրեբունու փողոցում Նիկոլ Փաշյանի ընտանիքի անդամները վերջին անգամ եղել էին, երևի չէ, եթե չեմ սխալվում, օգոստոս ամսին, երբ մարդիկ պոմիդորներով, փայտերով հարված էին Նիկոլ Փաշյանի Շարասյանը եւ ամենավատ բառերն էին ասում, այս ժամանակ գտել են, հիմա հայտարարել են, որ այնտեղ ցեպ են գտել, ինչ որ շղթա են գտել, Դիլիջանը զբիլ հավաքելուց մատանի են գտել, ասում են մամուլում կար, ասում են Աննա Հակոբյանը հայտարարություն է տվել, ով որ կործել է ադամանդյա մատանի, թող գնա զբիլ հավաքելուց գտել են իրենք։ Այս ժանագին տրյուկներ Ալիևյան ճորտերի եւ ինջալոց ասեմ, որ այս հրաշալի քաղաքը, մեր Երևան մայրաքաղաքը, որը երկար-երկար դարերի պատմություն ունի, կարող է դառնալ մարդասպան, մայրասպան, երեխայասպանների ոստան։ Ես ուզում եմ մի ուրիշ բան ասել, ինձ ուղարկել են, ես ուզում եմ անպայման այդ թեմային անդրադառնալ, ինձ ուղարկել են, ահա նայեցեք, Ղազախստանի 2050 թվականի երկարաժամկետ ռազմավարության իրականացման զարգացման ծրագիրը, ինձ ուղարկել են, նայեցեք, 70 ավելի ղազախստանցի փորձագետների, 10 տեղական փորձագիտական կազմակերպությունների, 26 միջազգային փորձագետների ներգրավման իրականացվել է երկրի զարգացման ներկա վիճակի ախտորոշում եւ սահմանվել առաջնահերթությունները։ Հանրապետության 6 մարզերում բնակության հետ անցկացրել է 10 ֆոկուս խումբ, ուսումնասիրել է 100 մեգատրենդ եւ մշակվել աշխարհի զարգացման 3 գլոբալ սցենար, եւ այդ բոլոր սցենարներում տեղավորվել է Ղազախստանի հնարավոր զարգացումը։ Մանրամասն ուսումնասիրել 6 համատրելի երկրների տնտեսական աճի ռազմավարությունները։ Դա եւ ընդունել են ես ռազմավարական ծրագիրը։ Հիմա ես ներկայացնում Նիկոլ Փաշինյանի, սա Հայաստանի Հանրապետության ռազմավարական ծրագիրն է, որ 2020 թվականին 21.09-ին, այսինքն պատերազմից 6 օր առաջ ներկայացրել է Նիկոլ Փաշինյանը։ Նայեցեք, տես ինչ է գրված, առնված 30 տարվա կտրվածքով այդպիսի ռազմավարություն չի եղել, ես ուզում եմ ստախոս տականք, Հայաստան ոչնչություն կապիտուլյան դավաճան, Հայաստանի Հանրապետության ռազմավարական զարգացման ծրագիրը 2014-2050 թվականներին եղել է, 14 թվականին է ընդունվել ռազմավարության ծրագիրը, փայլուն ծրագիր է եղել։ Դու ինչ ես հայտարարում, որ ծագիր չի եղել։ Երկրորդը, ինչ է գրել Նիկոլ Փաշինյանը։ Եվ ինչ գրել է, արել է ինքը, բայց ճիշտ հակառակ։ Խնդրեմ։ Հայկական պետության հավիտենության համար, գաղափարության, անվտանգության, հանրային իրավունքի տնտեսական ժողովրդավարության, միջազգային անվտանգության կրթության պայմանների ապահովում։ Պետություն հավիտենականությունը այսօր Նիկոլ Փաշինյանը Գերմանիայում խոստովան է, որ մեր պետականությունը վտանգի տակ է, չէ՞, այսինքն հավիտենականություն չկա, կրթությունը ահավաղված ընդհանրապես, ժողովրդավարությունը ընդհանրապես չկա։ Հələ հետո Արցախի ինքնուրույն, Արցախի ինքնուրույնման իրավունքի միջազգային ճանաչումը առանց որևէ սահմանափակման, դա ռազմավարությունը ընդունել, իսկ հիմա ինչ է հայտարարում,
Արցախի հայությունը պետք է Ադրբեջանի կազմում ենթարկվի Ադրբեջանի սահմանադրությանը։ Եվ նորից առաջարկել է Բաքու գալ եւ հանդիպել։ Եվ Բաքու գալ հանդիպել եւ ապրել Ադրբեջանի առանց ինքնավար մարզի։ Եվ տականք դու ռազմավարական ծրագիր ես հայտարարում 2 տարի հետո քո ծրագրի հակառակը իրականացնում։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչում։ Իր իշխանության գալուց հետո հայոց ցեղասպանությունը միջազգային հարթակից վերացվել է ընդհանրապես։ Դուք լսել եք որևէ մի երկիր, որևէ ցեղասպանության, որևէ արտոչ Հայաստանի Հայաստանի քաղաքացիների անվտանգության, բարեկեցության, ազատության եւ երջանկության ապահովման ապահովում։ Այդ այս ռազմական սպառնալիքի տակ ենք։ Անվտանգության ռազմական սպառնալիքի տակ ենք, բարեկեցություն Հայաստանի Հանրապետության աղքատությունը 5% Հա երկիրը պատերազմի տակ է, ինֆլացիայի տակ է, էսկալացիայի տակ է։ 75% Ինքն է հայտարարում, ինքն է ազնել ենք բարձունքը, ազնել ենք մնացածներ սպառնալիքի տակ է։ Օրենքի առաջ բոլորի հավասարություն։ Եվ հայոց ժայ ժողովրդի ազգային պետականության պաշտպանությունը եւ զարգացումը։ Համահայկական ներուժի զարգացում։ Տեսեք, իր համահայկական ներուժը ավելի շարունակեմ, բայց չի ծաղկել, խնդրում եմ։ Մեկ շնչի հաշվով ունենanak աշխարհի ամենամարդունակ բանակը։ Եվ ինչ հայտարարեց ինքը։ Որ մեր բանակը մարդունակ չէ։ Ինքը մեր ինքը չէ։ Նայեք, եկավ իշխանչան ասեց ամենամարդունակը, 5 տարի հետո ասեց ամենա տապալվածն է։ Ծիծաղելու համար ասեմ, կկրապատկենք Հայաստանի անտարածաշ տարածքները։ Արցախի դարավոր անտառները նվիրես Թուրքին, Հայաստանի Հանրապետության անտառները 5% Դիլիջան մորթում են։ 5% կրճատվել են։ Դա պետական բաներ, տվյալներով։ Հնարավոր խնդրում չծաղեք։ Ֆուտբոլի հավաքականը դարձնենք Եվրոպայի եւ աշխարհի մեդալակիր։ Միայն պարտություն ունի ձախով։ Սա 20-ականի, հա, շախմատի հայրենիք դարձնենք։ Հայաստանի Հանրապետության բոլոր շախմատիստները Լևոն Արմենյանը ուրեմն Հերիկ Մխիթարյանը որտեղ է։ Ես դա կարդացի, գիտեք ինչի համար։ Ես դա կարդացի, գիտեք ինչու համար։ Սիրելի ժողովուրդ, որպեսզի դուք հասկանաք, որ որքան սուտ, ծիծաղելի եւ վարկյանի ազդեցության տակ գործող ոչնչություն է այս իշխանությունը։ Եվ դուք գնում եք, ձայն եք տալիս այս իշխանությանը, ինչ հույսով։ Երևի արագ մորթվելու հույսով։ Դա արդեն բացատրում է եւ հասկանալի է։ Շնորհակալություն եմ, Յուրներ, Պայստազորի գնդապետ Վոլոդիա Հովանեսյանը, շնորհակալ եմ Վարժո Հովանեսյան, մնացեք մեզ հետ մի քանի րոպեից, մենք կլինենք ուղի եթերում, իմ Յուրներ լինելու Սարգիս Ավետիսյանը։